Привет, брат. Ալիևը ոնց էր ասում, this is a fake news. Վայ, խոսեցն էլ ա տալի ես տղեն ընձի. Նախ շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիր մեր հարցազրույցի հրավերը. Մինչև հարցազրույցը կուզեմ քեզ մի հատ օրիգինալ նվեր անեմ մեր հովանավոր M-Flowers ընկերության կողմից. Այսպիսի գեղեցիկ ծաղիկ երագույնով, իդեպ ասեմ ես ծաղիկը ընդհանրապես չի թորոմում, Արտյոմ ջան, կուզեմ էր հայրենիքն էլ ես ծաղիկ պես երբեք չթորոմի, ու նաև ունեմ սենց էլի բացի ծաղիկիս նվեր եմ Flowers-ի կողմից, 35% զեղչերի քարտ, կարաս քո ընկերներին կամ հարազատներին նվիրես, խոսքով սա քեզ նվեր, շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ. Բոլորսը տեսնում ենք, թե դու ինչ էիր անում պատերազմի ժամանակով, կուզենամ հիմա ավելի մանրամասն պատմես, ինչով էիր զբաղվում, ինչ էիր անում այդ օրերին։ Մանրամասն էլ չգիտեմ, յուրաքանչյուրիս մոտ կա մի հատ պատմություն, այդ նորմալ է, որովհետև երբ որ սպիտակի երկրաշարից հետո ծնվեցին, արտադրվեցին ֆիլմեր նվիրված այդ աղետին, շատ մարդիկ ովքեր տեսել էին այդ ամեն ինչը, ասում էին դե չէ, դե լավը չէ, բան նման էր, գիտեք ինչից է, որովհետև ամեն մարդ ունի իր պատմությունը, նույնը պատերազմին է վերաբերում, ինչ եմ արել ես, առանձնապես ոչինչ, ընդամենը իմ պարտն եմ տվել հայրենիքին, ու ինձ թվում է դա նորմալ է, որ տենց պիտի պարապ չմնայ, իսկ շատ պատմություններ եղել է, որ միգուցե կարելի է ավելի երկար մի օր նստել խոսել, չգիտեմ, նույնիսկ գրել այդ պատմությունները։ Ամենահետաքրքիր դեպքը, որ եղել է, ինչ-որ հիշվող, որ առաջնագծից, սահմանից… Չեմ կարա հիմա առանձնացնեմ, որովհետև յուրաքանչյուր գնալս ու գալս մի պատմություն էր, իր ժամերով, իր եղանակային պայմաններով, իր փորձանքներով, իր իրադարձություններով, առանձնացնել ինչ-որ մեկը չեմ կարա այս պահին, բայց ամեն դեպքում պատերազմը դա սարսափելի բան է։ Քաոս տիրում էր այդ ժամանակ Ղարաբաղում, կարելի ասել, այսինքն կարող է զինվորը, որ չէր տիրապետում տեխնիկային, իրան ուղարկեին այդ տեխնիկային, տեխնիկայից օգտվելու, այսինքն այդ ձևի քաոս, թե փոքր ճշտում, զինվորը ժամկետային ծառայողը տիրապետել է տեխնիկային այդ միանշանակ, ուրիշ բան է, երբ որ մոբից մարդը կարող է անտեղյակ լինել, ու դա այդ պահին նորմալ էր, ընդհանրապես առմամբ դա նորմալ չի, նորմալ չէր, որովհետև պատերազմի օրերին ես հասկացա, որ մենք այն պետության, այն ազգի ներկայացուցիչներ ենք, որոնք որ 94 թվականից հետո իմ կարծիքով պետք է յուրաքանչյուր տղամարդ գոնե 6 ամիսը մեկ վերապատրաստման գնար զինվորական գործին ծանոթ լինելու համար, նույն ես ինքս զգացի, որ լիքը բան չգիտեմ, տերմիներ կային, որ չէի տիրապետում, չէի ծառայել, չեմ ծառայել, ու շատ տերմիներ կային, որ ես չէի տիրապետում, բայց դա պետք էր, որովհետև պահի տակ մտածելու կամ ասնելու դա ինչա նշանակում արդեն ուշ է, ինձ հետ դեպք եղավ, երբ որ ինձ հուշում եմ, որ ես մտնեի մեքենայով մի հատ փոսի մեջ, ու այդ փոսը անուն ուներ, տերմինով, ես չէի հասկանում, ուր մտնեմ, ի վերջո ուր գնամ, ու իսկ այդ ընթացքում կրակում եմ, պիտի արագ արվեր, տենց բաներ կար։ Շատ դեպքերում ասում էին, որ շատ գեներալների չէին թողում, որ իրանք գնային զինվորի կողքը կանգնեին, պահում էին, ինձ հետաքրքիր է, տենց բան եղել է, դու տենց բան տեսել ես, թե… Սենց ասեմ, գեներալ չեմ տեսել, հենց ես գեներալ չեմ տեսել, որ տենամ տենց բան եղել է, թե չէ, ես տեսել եմ ժամկետայինների, տեսել եմ կամավորների, տեսել եմ կարմիր խաչի աշխատողների, տեսել եմ մյուս կամավորներին, ովքեր որ զենքով չեն, բայց պակաս գործ չեն անում։ Իսկ ոնց ես կարծում, ավելի ճիշտ չէր լինի, եթե սկզբից ոչ թե ջոկատները գնային կրվիդաշտ, այլ մոբիլիզացված… Միկա ջան, նայ, ռազմական էքսպերտ չեմ, բայց այն որ ասում է չոր աչքով էլի կարելի է ինչ-որ բան անել, ուղղակի հիմա չգիտեմ ինչքանով ճիշտ խոսենք, եթե սենց լիներ, եթե ինչ կլիներ, միգուցե ես պատերազմի օրերից կամ նույնիսկ ավարտից մի քանի օր հետո մի երկու բառով փորձեցի ասել, որ մենք պատրաստ չէինք ու
պետքա պատրաստված լինենք, որովհետև պատերազմական երգիր էինք ասում, բայց չենք գիտակցում դա իրականում ինչա նշանակում։ Մենք պատերազմական երգիր էինք ասում, մենք թշնամի էինք ասում կամ հակառակորդ էինք ասում մի պետության, որի վրա ծիծաղում էինք, ծաղրում էինք։ Ես կասեի երկու պետության։ Հա, մենք անլուրջ վերաբերվեցինք այդ ամեն ինչու, երևի գնացինք կյանքի գայթակղությանը, որ եթե մենք այսօր կարող ենք արթնանալ, շնչել այս արևը զգալ, բերեք ապրենք, բերեք քեֆ անենք, բերեք հարսանիք անենք, բերեք կազինո բացենք, բերեք գոլդ համարներով, տենց լավ մեծ խոշոր մեծ սիգնալներով ինչ որ տենց ապրենք, ոչ թե ուրիշ ձև, էլի։ Միտք ունես քաղաքականությամբ զբաղվելու։ Ինձ թվում է, ես չեմ անի դա։ Ինչի՞։ Քաղաքականությունը չեմ ուզում հիմա հանգիստ ասա ինձ մտած, չէ՞։ Մարդկանց մոտ, որոնք որ այս պահին զբաղվում են, բայց իմ համար քաղաքականությունը այդ ուտյունը, ուտյունները իր մեջի, ինքը կազինո է, ինքը կեղտոտ խաղ է։ Ինձ թվում է տենց, որովհետև կա ստավկա, չէ՞, ինչ որ կազինոյում, ու ստեղ կա լուրջ ստավկեք մինչև մարդկային ճակատագրեր ու կյանքեր։ Ոնց ես կարծում, Հայաստանը կունենա մի օր գերագույն հրամանատար, որին կսիրեն բոլորը, թե քաղաքականությունում չի կարա լինի տենց մարդ, ու ով էլ գա, մեկա վերջում իրան ասելու են՝ դու վատն ես։ Ես ոչինչ բացառել չեմ կարող, բայց նաև ուզում ասեմ, որ պատկանում եմ այն մարդկանց, ովքեր որ լավատեսությամբ ու հույսով են նայում, իհարկե կուզենայի, որ լիներ այդպես մարդ, որ մեր երկրում, պետությունում մենք ուզենայինք այդ հպարտությունը բոլորիս մոտ լիներ, որ մենք ունենք սենց գերագույն գլխավոր հրամանատար։ Արտեմ ջան, կուզենամ քեզ մեր հովանավորի կողմից առողջ սնունդ առաջարկել, որ ես համաձայն եմ։ Ուրեմն Համոսը, կանաչ սնունդ ընկերության կողմից Համոս, սա առողջ սնունդ է։ Ես չգիտեմ, սա Համոս բիբարով, մութաբալ, մութաբալ, մուհամմարա, 4 տեսակ։ 5-րդը առաջարկում եմ կրեատիվնիա, Ալու Ակբար, տենց ինչ։ Այո, ես չգիտեմ ինչ, բայց ինձ հետ էր քիչ։ Չէ, ես փորձել եմ, իրականում շատ համով է։ Սմբուկ, սմբուկ, ծանոթ բանկ թա էլի։ Ես շնորհակալություն եմ այդում ձեզ, ձեր հոնավորին։ Շատ շնորհակալ, ես կփորձեմ։ Անպայման ես մոտավորապես մի երկու շաբաթվա բան է էլի, որ քիչ-քիչ ուտես, լավ է, սուպեր։ Լինքը նկարագրությունների բաժնում, կանաչ սնունդի հեռախոսի համար նկարագրությունների բաժնում պատվիրեք, օգտվեք։ Արտեմ ջան, որն է քո ամենասիրած վայրը Երևանում։ Երևանում։ Սկզբից Երևանում, հա, հետո։ Ես դե գիտես ոնց է, ասենք ամեն փողոց, ամեն մայթի կամ ծառի մոտով անցնելից, եթե դու տեղ եղել ես, ինչ-որ մի պատմություն եղած կլինի, իսկ Երևանը ես շատ սիրել եմ դեռ շատ երիտասարդ տարիներից, յանի այտենց հիմա բիձա ենք էլի։ Երևանը իմ համար եղել է դպրոց, որովհետև ես խաղացել եմ Կավենում ու Կավենն էլ է իմ համար եղել դպրոց, իսկ Կավենը մենք երևի թե խաղում էինք Երևան գալու համար, չգիտեմ, ու Երևանի փողոցներում քայլել, գիշերը դուրս մնալ եղել է մեր համար ամենալավ տարիները, հենց որ շատ անկյուններ կան, որ ես սիրում եմ Երևան, կոնկրետ տեղ չեմ կարա ասել։ Կավեն ասացիր, որ խաղացել ես, որ թիմից ես խաղացել։ Ես շատ թիմերում եմ եղել, որովհետև այն հաստատությունում, որ ես սովորում էի, մենք չունենք Կավենի թիմ, իսկ Լենականի ուրիշ հաստատություններ ունեին, ու ես խաղացի Պոլիտեխնիկ ինստիտուտի թիմում, մի խաղ մասնակցել եմ Մանկավարժական ինստիտուտի թիմից, հետո խաղացել եմ YMCA-ի Ավրիս թիմից, շատ թիմերում, այդքանը։ Բայց Կավենը քո համար շատ լուրջ դպրոց է իմ համար եղել Կավենը, որովհետև շատ լավ բաներ սովորեցինք մենք։ Նախ ասեմ, որ այդ թվերին եթե չգնայինք այդ ուղությամբ, ես չգիտեմ այսօր մեր հետ ինչ կլիներ, կոնկրետ իմ հետ այդ թվերին, որովհետև անարխիան ավելի շատ էր մեր երկրում, փողով դիպլոմ առնելը շատ էր, մեր ոչ թե շատ էր, դա նորմալ էր, որ մի սովորենք, մենք ինչ գույնի է պետք առնենք։ Հիմա չկա դա։ Հիմա կա, բայց այդ ձև չէր, ինչ որ եղել է 90-ականներին, իսկ Կավենը մեզ փրկեց այդ ամենից, մեզ սովորեցրեց
Էթիկան մեզ սովորեցեց մարդուն հարգելը, սիրելը, չվիրավորելը, հումորի ճիշտ ֆորմատ էր դա սովորեցնում, ցենզուրան, ամեն ինչը, շատ լավ դպրոց է եղել ինձ համար, ճիշտ է, հիմա որ ասեմ, ափսոսում եմ կամ չեմ ափսոսում, որ ես թատերական ինստիտուտ չեմ սովորում, էդ էլ չեմ կարող ասեմ, ափսոսում եմ թե չէ, որովհետև իմ անցած դպրոցը, չեմ ասում բավականական ուժեղ կամ բավարար այդ ամեն ինչին, բայց ինքը ահագին լուրջ հաստատություն ա եղել իմ կյանքում ու հետագայում իմ կարիերայում։ Շատերը ուղղակի ասում են Կավենը խնդալու չի, հիմիկվա համեմատ։ Ես չէի ասի, նախ հիմիկվա Կավենից այդքան էլ տեղյակ չեմ, բայց այն ժամանակվա Կավենի հումորները, երբ որ դու դրա մեջ մտնում ես, աշխատում ես այդ շուտկա գրելը, ինչքան էինք մենք ծանր ու թեթև անում այդ արդյոք այդ բառը ասենք թե չասենք, հիմա այդքան էլ չկա, հիմա գրում ես ու վերջ, ինքան որ խրոնոմետրաժ ապահովում ես վերջ։ Թիմով բոլորով էիք սցենարը գրում, թե կոնկրետ մարդիկ։ Հա, ես այդքան էլ ակտիվ չէի գրելու պրոցեսներին, մինչև հիմա էլ ակտիվ չեմ, ավելի շատ կատարողական էր հիմա, այսինքն ես կարողանում էի լավ կատարել այդ շուտքին, ոնց որ հիմա էլի, տենց էլի չեմ գրում, քիչ եմ գրում։ Այն ձատով շատ լավ դերասան է։ Ոչ լավ է։ Այո։ Ինչով ես զբաղվում հիմա, ինչ ես անում հիմա։ Շատ խառը բաներով, շատ խառը, ես ռեալ կյանքում ապրող մարդ եմ, վիրտուալ տիրույթում շատ քիչ եմ լինում, դեռ գիտությունը ինձ էկրանից չի տվել, որ ես հոտառություն ինչ-որ մի բանի զգամ, ասենք էկրանից ես կում հոտառություն կամ ջերմությունը, ցուրտը զգամ, դրա համար ուզում եմ բնության մեջ, բնության հետ ներդաշնակ իշքան հնարավոր է ապրել, ու դրանց ելնելով այս պահին ես ապրում եմ գյուղում, դրա համար շատ ուրախ եմ։ Որ գյուղն է, եթե գաղտնի չի։ Կոտայքի Սարալանջն է։ Իդեպ, երբ որ Պիտերում էի ապրում, Պիտերի ամենամեծ կղզիներից մեկը փողոցների անունները թվերով էր, ու ես միշտ ասում էի, խեղճ են այս ազգը, ասենք մարդ չունենալ իրանց անունով դնել, էլի ոչ թե Պերվայ լինիա, Վտարայ լինիա, հետո որ Հայաստանում էի, հետո հասկացա, որ լավ, մենք էլ մարդ չունենք, կամ ինչն է պակասը, էլի ինչի համար եմ ասում, որովհետև Սարալանջ գյուղ Հայաստանում մի 4 հատ կա երևի, մի 6 հատ ագարակ կա, այտենց լավ է Երևանից 20 հատ չկա, գիտեմ էլի, ուրիշ անուն, որ միշտ ասում եմ, որտեղից ես, ասում եմ Սարալանջից սենց հալում, բայց այդ ինչա, սենց Կոտայքի մարզ, բան, այտենց կա, պետք է երկար ասես էլի, շատ սիրուն գյուղ է, փոքր գյուղ է։ Ինչքան է բնակչությունը մոտավոր։ Կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց ինձ թվում է մի 100 տուն։ Ինչպես, ումից և երբ ստացար հրավեր նկարանվելու բանակում սերիալում, խնդրեմ պատմես։ Վայ, հիշողությունների գիրք։ Ինչպես, երբ։ Իրեկաց։ Ինչպես, երբ։ Ումից, մեր պրոդյուսերից, երբ թվականը չեմ հիշում, կարծեմ 2009 թիվն էր, ինչպեսն էլ եղավ մոտավորապես սենց, կար ռուսական արտադրության հեռուստասերիալ Սալդատի, կար տարբերակ, որ այսինքն կար այդ իրավունքը ձեռք էր բերվել, որ մենք կոպիտ ասած թարգմանած նկարեինք մի սեզոնը, կարծեմ 10-նի սերիա էր, ու այդտեղ կար կերպար ռուսական տարբերակում, որին պետք է մարմնավորե ես, բայց արդեն հայկական տարբերակով, տենց է սկսվել։ Իհարկե դրանից հետո այդ մի քանիսը ռուսական տարբերակով մեր տարբերակը ներկայացնելուց հետո արդեն ունեցավ մեր հայկական շարունակությունը, որը տևեց 3-3.5 տարի։ Ով էր ռեժիսորը և… Կբեյան Հայկ, շատ ռեժիսոր են աշխատել, Աշոտ Հակոբյան, Մովսեսը, կարող է մոռանամ երկուսին նույնիսկ… Իսկ պրոդյուսերը ով էր? Հունանը Սողոյան։ Այսինքն Իրանից եղավ առաջարկը։ Հա, պրոդյուսերից։ Իսկ ո՞նց եղավ, ինչ-որ միտեղ նստած էիք, թե զանգեց, ասեց… Դա չեմ հիշում, բայց ինչքան գիտեմ, հենց ստուդիայում, Շանթե ռուսանկերությունում եղա այդ հանդիպումը, խոսակցությունը, ես հիշում եմ, որ ռուսական տարբերակը
ինձ տվեցին, եկա տուն, նայեցի այն կերպարին, որին պետք է մարմնավորեի ես, ռուսական տարբերակում քիթը ջարդած, տենց մի հատ ինչ-որ տենց տղա էր, իր շատ հետաքրքիր խարիզմատիկա ուներ ինքը, փորձեցի ոչ թե նմանվել, փորձեցի հայկական տարբերակը բերել դրան, ու այդ ժամանակ եղավ առաջարկություն, որ ես այդ կերպարը խաղամ Լեննականի բարբարը, որովհետև դրանից առաջ նկարում էինք վերվարացնել ընտանիքում հեռուստասերիալը, այդտեղ չէի կարելի նայել Լեննականի բարբարը, որովհետև ընտանիքի անդամները բոլորը Երևանի բարբարով էին։ Այդտենց ստացվեց Մինասյան, Կարլեն, ավակ Սերժանտ, դրա այդ մարդու կերպարը։ Իսկ դու սպասում էիր այդպիսի հաջողության, որ այդտենց կսիրվի կերպարը ու ընդհանրապես բանակում սերիալը ձևի ռեյտինգ կունենա։ Գիտես, նախորդ ինչ-որ բան սպասել այդ բանը չեմ կարող ասեմ, հիմա այդ մասին մտածել էի, թե չէ, գիտես ինչի, հիմա ինձ թվում տենց, որովհետև անկեղծ ասած շանթ հեռուստաընկերության բոլոր հեռուստասերիալները հաջողված են եղել, վարասներ, որոգայթ, բանակում, ինձ թվում է, այն որ արխային ենք եղել, որ պիտի լավ լիներ, էլի, բայց կար իհարկե լավ թիմի գործը, որի արդյունքը տեսանք բոլորս։ Որոգայթի մասին ինչ կարծիք ունես, որ ասեցիր, ինքը ընդհանրապես ինչ սերիալը քո համար։ Ես ընդհանրապես սենց ասեմ, սկսեմ նրանից, որ ոչ մի սերիալ չեմ նայել, նույնիսկ մեր սերիալները։ Բանակումներ։ Չեմ նայել։ Ես ես վերջերս մի երկու օր առաջ էր համացանցում ինչ որ մի կտոր աչքիս առաջ ընկավ բանակումից, ես նայում եմ դա առաջի անգամ, ես նայում եմ ինձ առաջի անգամ, ես չեմ հավատում, որ ես դա ասել եմ, չեմ հիշում այդ նկարահանման օրը, մի հատ ինչ-որ տեսարան էր, ոչինչ չէի հիշում, այսինքն սորական հանդիսատեսի նման նայեցի ես այդ ամեն ինչը, նույնը ավելի դժվար է ասել Որոգայթի համար, այդ ժամանակ զուգահեռ լավ ծանր գրաֆիկով գնում էին նկարահանումներ, մենք վերվարացնել ենք ընտանիքում ընդ Որոգայթ, մեկ-մեկ մասնակցել եմ Որոգայթի նկարահանումներին մի քանի տեսարանների մեջ, ավտոմեքենաների հետ կապված այդ տեսարաններին։ Այսինքն ուզում ես ասես, որ բանակում սերիալում է 3.5 տարի եք չէ՞ նկարել, ասացի 3.5 տարվա ընթացքում տենց համերը չես նայել։ Չէ, համերը չէ, չէ։ Ինչի՞։ Ժամանակը չեմ ունեցել նայելու, եւ որովհետեւ նկարում էինք շատ, նկարաման հրապարակում էինք լինում, դե պարզա որ սցենար կարդում էինք անկախ այն բանից, ես ամեն դեպքում կարդում էի ցանկացած սցենար սկզբից մինչև վերջ, միջայց շատ լավ է գրել, Անդրանիկն է գրել, շատ սիրուն էր ինքը գրում, ու արդեն մոնտաժված վիճակով չեմ էլ նայ, այսինքն մոնտաժված վիճակով մի հատ կարդացել եմ ու վսյո։ Հետաքրքիր է, հեռուստադիտողը չի հավատա ինձ թվում, որտեվ սա համացանցում, ինձ թվում է մինչև այսօր, մինչև 2021 թիվ արդեն մարդիկ այդ վիդեոները Մինասի կերպարի բանակում սերիալից վիդեոները միշտ տեղադրում են Instagram, Facebook, YouTube, TikTok ու առելի դիտումներ։ Ինձ էլ հանդիպում։ Հա, լիքը։ Սենց մի հատ հարց, ինչքան գումար էիր ստանում դու կոնկրետ բանակում սերիալում նկարահանվելուց։ Չեմ հիշում։ Ընդհանրապես եթե գաղտնիք չէ։ Գաղտնիք չէ, ուղղակի ես այդ թվերի մանավանդ փողերի մեջի թվերի հետ այդքան բան չունեմ, ես չգիտեմ իմ սիգարետը ինչ արժի, ես չգիտեմ բենզինն ինչ արժի, չգիտեմ ես, անեկդոտ կա, չէ, ասեմ, միշտ 5000-ի եմ լցում, ես չգիտեմ։ Օրեկանային վճարում թե ամսական։ Օրավարձ, իհարկե հավաքվում էր ամսվա վերջում։ Այդ ձևի, հասկացա։ Ով էր քո ամենասիրած պերսոնաժը բանակում սերիալում, բացի քեզնից։ Եթե ես նայի, կարողա, չէ, նկարահանման ընթացքում, նկարահանման ընթացքում կարող եմ ասեմ, բայց եթե ես պրոդուկտը, չէ, չենք նայել, ես շատ եմ սիրել Պրապոշիկ Վարդանյանի կերպարը, Տրթատը շատ սիրուն է խաղաց այդ կերպարը։ Իսկ Համբարձումի կերպարի մասին ինչ կասես։ Շատ ինք, շատ շատ մարդիկ կան, որ նայում են այդ սերիալը, մտածում են ինքը իրական կյանքում էլ է տենց, չգիտես խի, ինքը ոնց էր, ես իզուր եք տես մտածում, բայց շատ ստացված կերպար էր։ Սերիալի ավարտից հետո ում է տես մինչև
հիմա մինչև այս պահը շփումը պահում ընկերություն անում։ Վահանը Թովմասյան, Էմիլը Գալստյան, Հովոն Դավթյան, ով էլ չնայած էս կորոնայից առաջ ինչ-որ պրոյեկտ էինք ուզում անել ու տենց կորոնան եկավ խանգարեց մեզ։ Դե ինչ, ինչպես տեսնում եք, ես հենց հիմա գտնվում եմ R Mobile խանութում և ուզում եմ ձեզ նշել, որ այստեղ կա շատ լայն տեսականի։ Կյանք հեռախոս, քանի եկել եմ, տեսականին է լայնա, մի հատ նաուշնիկ վերցնեմ, մի հատ դինամիկ, մի հատ պատյան։ Ինչպես տեսնում եք, այս ամբողջը ես գնել եմ R Mobile խանութից, ուզում եմ ձեզ նշեմ, որ այս խանութում կա շատ լայն տեսականի, նաև ուզում եմ նշել, որ 10,000 դրամ և ավելին գնումներ կատարելու դեպքում նշելով Mika 13 պրոմոկոդը կստանաք ձեռքին։ Եվ ասեմ, որ խանութը գտնվում է Սևանի 33/7 հասցեում, Երևան տոնավաճառի դիմաց, շտապ եք գալ R Mobile Hound և գտնել ձեր ուզած ապրանք։ Քո ամենաառաջին դերասանական քայլերը որտեղից են սկսել։ Եթե շատ հետ գնամ, էդ երևի մանկապարտեզից։ Չէ, այդքան չէ։ Մանկապարտեզը, որ ինչ որ կերպար եմ մարմնավորել ու ես լավ հիշում եմ այդ կերպարը։ Ինչ կերպար էր։ Ես աղվես եմ խաղացել մանկապարտեզում նոր տարվա հանդեսին, հանդեսի սցենար, ռեժիսոր, սաղ ամեն ինչ կարամ ասեմ, որ մայրիկին սա եղել, ինքը մեր դաստիարակներ, շատ տպավորված է ու կան ֆոտոներ հենց այդ հանդեսից նոր տարվա։ Բայց ոնց էր կերպարը, դուրը գալիս էր արդեն այդ տարիքում, թե չես էլ նայել դու հետո։ Չեմ էլ, տեքստերն չեմ հիշում, ուղղակի այդ մեծ նկարների մեջ, որ արդեն բոլորով էինք, ու մեր թաղի երեխեքով, մեր մանկության ընկերներով, որըս ինչ ենք խաղացել, շատ եմ նայել այդ նկարները ու մի բան եմ հասկացել, որ մամաս այդ ամեն ինչը ռեժիսոր Պաստանովքեն որ արել է, ոնց որ ճիշտ նմանացել է, այսինքն մեր թաղի երեխեքից Արչո ով կլիներ, Գայլը ով կլիներ, ես էլ աղվեսն եմ եղել, ինձ թվում է խորամանկության առումով։ Գյումրեցի լինելը դեր խաղացել է քո դերասանական կյանքում։ Ինձ թվում է հա, որովհետև երբ որ սկսեցինք Ծոյի Ծո Հայաստան պրոյեկտը, հենց Գյումրեցու բարբարի, Գյումրեցու հումորի ֆորմատը մեզ օգնեց այդ ժամանակ ունենալ լավ աջակցություններ։ Գյումրեցի սիրած դերասան ունես։ Մկրտչյան, Մկրտիչ Արզումանյան։ Հասկանալի է։ Սենց մի հատ հարց ունեմ, կնկարվեիր Դիանա Գրիգորյանի սերիալներում։ Ես չեմ նայել սերիալներ, չգիտեմ։ Դե բանը, որ գնում է, էլի։ Ես մերը չեմ նայել, ես Armenia TV-ով եմ, որ ես իմացա ու մասն եմ խոսքը, բայց ես չգիտեմ այդ սերիալները ընդհանրապես։ Արտյոմ Կարապետյանը ոչ մի բան։ Կուզեմ մի քիչ պատմես Տետժա ֆիլմից, ոնց հեղավ առաջարկը, ումից։ Ռեժիսորից, Կբեյան Հայկից, ես այդ ժամանակ Պիտերում էի ապրում, Հայկի հետ կապ եղավ ու ասեց, որ կա սենց նախագիծ, կա անթեկնացումներ այդ կերպարի համար, ասեց, ես որպես ռեժիսոր առաջարկել եմ քեզ, ու մի քանի, չեմ հիշում ինչքան ժամանակ հետո, ասեց, որ արի, եկա Հայաստան, հետո եղավ տարբերակ, որ ինձ արտակինով ինչքան հնարավոր է փոխել, մինչև այնտեղ, որ մազերս ներկեն, այդ էլ եղավ իմ կյանքում։ Բայց դու ոնց դրան վերաբերվեցիր, որ լսեցիր, նորմալ, այսինքն դերասանության հետ։ Ինձ թվում է, դերասանը պլաստիկն է, ռեժիսորն է, քանդակագործն է, ինքը պիտի ստանա այն, ինչ որ ուզում է։ Եթե դու պատրաստ ես դրան, եթե դու դերասան ես, արդեն պատրաստ ես։ Ոնց էր քո համար դետեժա ֆիլմը։ Նայել ես գոնը, սկսենք դերից։ Նայել եմ, մեկ նայել եմ, որովհետև սերիալ չէր, որովհետև սերիալ չէր, նայել եմ, ինձ թվում է ինքը ստացվել է որպես կոմեդիա, այսինքն այն ինչ որ ունեինք, թե սցենարը, թե հնարավորությունները,
8-ի ժամանակը ինձ թվում է մենք այդ խնդիրը կատարել ենք, որպես կոմեդիա ինձ դուր եկել, այն շատ թեթև ֆորմատի պարս կոմեդիա էր, ու նույնիսկ ես այդ ընթացքում լսեցի տարբերակներ, որ այդ ֆիլմը կարող է թարգմանվել ինչ-որ լեզուներով, այսինքն այդքան պարզ է, որ նույնիսկ չինացուն կարող է հետաքրքիր լինի, եթե թարգմանությունը լիներ։ Այդքան դետեժայի համար, դետեժայից պետք է անպայման մի բան, շատ կարևոր բան ասեմ, շնորհակալություն հայտնեմ այդ ֆիլմին, որովհետև երբ որ ես իմ մազերը ներկված էր, ինձ փողոցում շատ մարդ չէր ճանաչում, ես վերջապես առիթ ունեցա Երևանի մետրո նստել։ Հանգիստ նստել։ Հանգիստ, հա, այտենց, շորտիկով, բան, իմ համար։ Չէ ինչ անաչում, այտենց։ Չէ, գրխարկով է, ակնոցով է, մորուկս էլ էր ներկած, շատ հանգիստ։ Հանգիստ ման եկանք, Երևանում 15 տարի ապրել էի, հասարակական տրանսպորտից չէի օգտվել, երեխա վաղց էի մետրոյից օգտվել, մեկ էլ դետեժայի վաղ։ Այսինքն վերջի անգամ մետրոյից օգտվել ես երեխա։ Դետեժայի, հա, շուտ, կոմունիստ, սովետ։ Հա, չէ, վերջինը դետեժայի ժամանակ, իսկ տրանսպորտից մարշուտկա, ավտոբուս։ Չեմ օգտվել։ Չէ՞։ Չեմ օգտվել, միշտ մեքենա ունեցել եմ։ Ես առանց մեքենա ինչ չեմ պատկերացնում, ոչինչ չունենամ, բայց մեքենա ունենամ։ Ինչով է զբաղվել Ռուսաստանում բացի հանդիսավարությունից։ Շատ բաներով, շատ, ամեն ինչ, բանվորություն, արհեստավորների, այտենց մասնագիտություն է եւ արդեն ձեռք բերել, սովորել էի։ Ամեն ինչ, վարորդ եմ աշխատել։ Ինչ հնարավոր եղել։ Այսինքն հիմա ասենց մի հատ հարց ունեմ, եթե մարդիկ կան, ովքեր ուզում են գնան Ռուսաստան զրոյից սկսեն աշխատեն քո փորձով, ինչ ես ասես, ես ինչ խորհուրդամ, դա ամենևին կապ չունի, դա կապ ունի մարդու տեսակի հետ ու ասում եմ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվելու հետ։ Կապ չունի, մենք 7 միլիարդ ենք, բոլորս տարբեր ենք ու պետք չի, չեմ էլ ուզում, որ մեկը մյուսի օրինակով փորձի, այսենց անենք, սենց անենք, չէ, մարդը ինքը իրան պետք է հասկանա ինքը ինչ կարա անի։ Գիտես ինչքան է տարքիա, երբ որ դու բացահայտում ես ոչ թե ուրիշներին, շատ հետաքրքիր է, երբ որ դու ես քո մեջ բացահայտումներ անում, որ ես կարամ սենց էլ անեմ փաստորեն։ Դու դու գտնում ես քո մեջ ու փաստորեն ու ժամանակ ավելի լավա ծախսել հենց մարդի իրա վրա, որ էլ ինչ կարամ ես անեմ, ինչ կարամ, ինչի է կարամ ես հասնեմ։ Ուրիշներին նայել ես թվում է պետք է հավատալ, որտեվ եթե ինչ որ մի տեղը նստես, ոչ մի բան չանես, չի լինել, հետո կարող փոշմանես։ Դեր, որից փոշմանել ես կամ ամաչել ես, այնտեղ ինչ որ դեր եղել, հա։ Չէ, չեմ հիշում այդ բան։ Ես ինչ խաղացել եմ, շատ սիրելով եմ հալ այդ գործը։ Մի հատ բան ուզում եմ ասեմ, այսինքն մինչև բանակում դու խաղացել ես վերվարածներում, չէ՞, ճիշտ է ստացվում։ Երկուսը, որ համեմատես, որն է քո համար ավելի ստացված ու որում էր ավելի հարմար կարահանվել, ավելի հետաքրքիր էր քո համար։ Կարող է, չգիտեմ, աբսուրդի ժանրից ինչի, բայց իմ համար անհամեմատելի է այդ երկու կերպարները։ Դե հա, այդ։ Բայց ստացվածն ու չստացվածն էլ չեմ կարող ասեմ, որը ինչ բլանկեկի վրա է։ Կնյազի կերպարը էլի եղել է այտենց շատ ակտիվ երիտասարդի, լավ հումորով։ Կնյազի կերպարը չարություն սիրող այտենց ջահել տղա է եղել, այտենց մի բան անենք խնդանք այսօր էլի, այտենց կերպարը է։ Կնյազի կերպարը քեզ ով է առաջարկել, որ կնյազի կերպարում պետք է խաս վերվարասնել։ Էլի հունան նա առաջարկել, որ էլ ինչ որ ռուսականից։ Չէ, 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 ես ասեմ, որ հերոստասերիալ, որպես այդպեսին, առաջինը հենց փորձ արեց Շանթ հերոստանգերությունը ու նկարեցինք վերվարածները հերոստասերիալ, հենց վերվարածները։ Այդտեղ խաղում էինք գայիշնիկներն էին, պետ ավտոտեսուչներ էին գլխավոր կերպարները, ես, Արթուրը, Հակոբյանը, Լևոնը, Մելոյանը, դրանից հետո մենք խաղացինք նույն վերվարածները, արդեն դարավ ուրիշ պատմությունների մեջ, նույնիսկ տարբերակ է եղել, չգիտեմ, հիմա շատերը կարող չեն հիշում, վերվարածները բանակում, այնտեղ վերվարածները բուհում, վերվարածները հիվանդանոցում, հետո եկավ հասա վերվարածները ընտանիքում։ Միտք չունես վերադառնալու Գյումրի։ Չէ, գիտես ինչ, այսինքն ոչ թե միտք չունեմ, կարող եմ մի օր գնամ,
հետո ունեցա ստացվել, որ ես իմ կյանքում շատ տեղեր եմ ապրել ու ամեն անգամ ինձ համար հետաքրքիր է եղել նոր տեղում ինչ-որ նոր բացահայտումներ, նոր միջավայրում ոնց ես դու կարողանում հարմարվես ու ինչ-որ մի բան դու անես այդտեղ։ Գյումրի հետ գնալս Գյումրին իմ համար կմնա իմ մանկության, իմ պատանեկության քաղաքը։ Գյումրին հիմա ճիշտ է շատ է եղել, որ ես գնացել եմ ինչ-որ բան իմ դուրս չի եկել ու հասկացել եմ, որ դա նորմալ է, որովհետև իմ իմացած, իմ ժամանակվա Գյումրից բան է փոխվում ու դա նորմալ է։ Էդ է պատճառը, որ այդտեղ չես ուզում ապրես հիմա։ Էդ էլ կա։ Բայց նաև չի ասի, որ շատ տենց սևեռված եմ դրա վրա։ Ուղղակի ես հիմա, որտեղ որ ապրում եմ, ուզում եմ այս պահին դեռ ուզում եմ ապրեմ այդտեղ։ Ինչի՞։ Սիրուն է։ Չեմ ասում Գյումրի սիրուն չի։ Պրոստը ստեղաց լռությունը, ստեղաց հանգստությունը ուրիշ բան է։ Բնության գրկում քաղաքներից է, այսպես ասեմ, կշտացել եմ արդեն։ Որն է քո համար կյանքի իմաստը։ Ապրելը։ Ոնց հեշտ։ Ես երբ որ հյուրեր էին գալի, չէին կարող պատասխանել, ամեն մեկը ասում էր կյանքի իմաստ, ոնց դժվարանում էին պատասխանել։ Ապրելը, բայց ճիշտ է, տես դու ասացիր տենց հեշտ, բայց դա հեշտ չի։ Ապրելն է, որ եթե դու դեռ շարժվում ես, քո օրգանիզմը աշխատում է, մենակ ֆիզիկապես չնես դու, բայց դու ապրես ես կյանքը, այսինքն արթնանաս ու ուզենաս ապրել, չներվայնանաս, ուրախ ապրես, չջղայնանաս, դից ոնց ասեմ, խոսեսն էլ ա տալի այստեղ ընդզի, ես պիկապ եմ հիմա քշում ու ես ամենը ասենք զիբիլ եմ հավաքում փողոցներից, իդես ինչի, որովհետև դեռ պատերազմից առաջ եմ ես դա ասել ու պատերազմի օրերին էլ էի դա նույնը կրկնում, որ հայրենիքը սիրելը, հայրենիքի սահմանները կամ հայրենիքը սիրելը չի սկսում սահմաններից, հայրենիքի սիրելը սկսում է չկեղտոտելուց։ Եթե ես այսօր չեմ պահում իմ փողոցը, պիվի շիշը չեմ վերցնում, գցում պիկապը, վաղը զենքով էլ չեմ պահելու այդ գետինը։ Պարզ ցավալն էնա, որ քոպես քիչ մարդ է մտածում իրականում։ Այդ գիտես ինչ, հիմա ես չեմ էլ կարա դրոշակ վերցնեմ ձեռս, քարոզ անեմ եկեքիմ հետևից, չէ, ես անում եմ էդի։ Ես անում եմ։ Հիմա ես ապրում եմ էդ իմ սիրած Սարալանջ գյուղում, նույն Սարալանջ գյուղում իմ ճանապարհի վրա ես ամեն օր պիվի շիշ, ամեն օր սուտ կասեմ, բայց ջղայնանում եմ, տենում։ Հիմա լավ է, ձյունը եկել է, փակել է, բայց գիտես խնդիրը ինչից է, ով որ էդ պիվի շիշը գցում է, ինքը չի տեսնում, որ կեղտոտվեց։ Ես մտածել եմ տարբերակ, որ ես չհավաքեմ այդ պիվի շշերը, ինքը մի օր քայլելուց այնքան լինի այդ պիվի շշերը, որ տենց ընգնի, բայց որ ընգավ ինքը, այդ ժամանակ կհայոյի կցողին ու էլի չհասկանա, որ այդ ինքն է արել ու էլի կգցի։ Հա, էլի կգցի։ Նկատել եմ, որ շատ է սիրում բնության գրկում ապրել, ինչով է դա պայմանավորված։ Անկեղծ է բնությունը, բնությունից անկեղծ բան չկա։ Գիտես ինչի, նայ, կովը 4000 տարի մենք ենք ապրում, կովը չգիտեմ քանի հազար տարի ապրում։ Հա, մենք հայերս էլի։ Կովը չգիտեմ քանի հազար տարի ապրում, բայց ինքը իր կերակրացանկը նույնն է, քանակն էլ նույնն է։ Հավել հո չի ուտելու կովը։ Այսքան խոտ ա ուտում ու վսյո, ծիտը այսքան կուտ ա ուտում, չգիտեմ, առուծ այսքան միս ա ուտում, մարդն ա ամենաագահը, էլի եմ ուզում, էլի եմ ուզում, էլի եմ ուզում, էլի եմ ուզում, սրանից էլ եմ ուզում, էլի, իսկ բնությունը անկեղծ ա, ինքը չափ ունի ու վերջ, բնության մեջ ապրելը ինքը քեզ ստիպում ա, որ դու էլ լինես անկեղծ, դու բնության մեջ չես կարող խափես, դու բնության չես կարող ապրել։ Օրինակ հիմա ես մտածում եմ, որ ես էլ կուզենայի տենց տեղ ապրեի, բայց ինքս իմ մեջ գիտեմ, որ գնամ բնության գրկում տենց տեղ ապրելու, ամենաշատը երևի երկու շաբաթից հետ կուզենամ գամ քաղաքային կյանք, աշխուժություն, չգիտեմ, ակտիվություն, բան, ոնց է, միգուցե դա տարիքն է, կարող ա ուզենաս, կարող ա, բայց դու չես, ես մեծ քաղաքներ, մեգապոլիսներ ուղղել եմ, նույն Պետերբուրգ քաղաքը 5 միլիոն քաղաք էր,
շրջանով 7-ից ավել, բայց այդ արագությունը նույնիսկ ասենք հիմա Երևանի կենտրոնում մենք քայլում ենք, ես ու կինես, ու նկատում ենք, որ մենք բոլորից արագ ենք քայլում, որովհետև մենք պիտյարից հետո տենց վազում ենք, էլի, մենք ճեմում ենք. Հա, մենք ճեմում ենք քաղաքում քայլել, էլի, հաճույք են ստանում։ Այդ արագությունից հետո այն մյուս հանգստությունն է պետք։ Քո կյանքում եղավ մի միջադեպ, երբ դու կոնֆլիկտ ունեցար գազելի վարորդի հետ։ Կուզեմ մի հատ պատմես այդ պատմությունը ավելի մանրամասն, ինչի եղավ։ Չէ, ուզենա մանրամասնել, բայց կպատմեմ ոնց ավարտվեց այդ պատմությունը։ Կարանք մի հատ ասենք ինչից սկսեց, որ ինքը ինչ եղավ, որ սկսվեց։ Եղավ ինչ որ մի իրավիճակ, որտեղ գազելի վարորդը որպես գազելի վարորդ չաշխատեց գազելի վարորդ։ Դրա համար ես բորբոքվեցի, բայց այդ հարցը, քանի որ պետք է նոր Հայաստանը լուծեին օրենքը, մոտ 8 ամիս ուժային կառույցներից, մեր պետական 3 կառույցներից, ոստիկանություն, քնչական, դատախազություն, իմ մոտավոր հաշվարկով մի 50 հոգի մարդ, 3-ը միասին վերցրած, 8 ամիս աշխատավարձ ստացան։ Հա, երևի մի 200,000 դրամ ամիսը, ու այդ հարցը չլուծեց, այդ հարցը լուծեցինք ես ու գազելի վարորդի որդին, հայավարի հին մեթոդներով։ Ինչ մեթոդներով? Պրիվետ, բրա։ Այդ նշանակում է… Սյո, այսինքն չկա օրենքը, չկա այդ պետությունը, չաշխատեց այդ օրենքը, ես հեղափոխությունից հետո ոչ միայն ես, բոլորս վստահ ենք, որ մենք ապրելու ենք օրենքի երկրում, որտեղ դու քո հարցը կարաս լուծես օրենքով, ոչ թե ծանոթով, ոչ թե այն քուչի տղով, ոչ թե ծանոթ գեներալով կամ չգիտեմ ինչով, դու օրենքով ընդամենը, բայց հլե որ չկա այդ բան։ Այսինքն մի ոպե, այդ մաս ուզում եմ մի հատ ավելի մանրամասն հասկանամ, կներես, էլի, այդ իր որդու հետ, այսինքն ինչ-որ վեճ ա եղել ձեր մեջ։ Չէ, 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 նո, պրիվետ, բրատ, տենց, մենք սյո այդ հարցը հասկացանք, որ չի լուծվի պետության կողմից, չի լուծելու, մենք լուծեցինք այդ հարցը։ Բայց ինչի պետության կողմից չլուծվեց այդպես այդ հարցը։ Եթե բոլորը ասում են, որ նոր Հայաստանում… Դե ասում ենք, ես էլ էի ասում, շատ բան ասինք, ասում ասինք, որ ջի երթվանք։ Մի խոսքով պրիվետով լուծվեց այդ հարցը։ Հա, չի լինում, հլը որ չի լինում։ Շատ բարկացած էր, ես վիդեոն տեսել եմ։ Հա, գիտես ինչի, որովհետև մենք, ես ինչի համար եմ բարկանում, մենք ուզում ենք, որ ես ուզում եմ, որ մենք ապրենք ցիվիլ երկրում, որ մենք ամեն մեկս մեր անելիքը իմանանք, մենք ամեն մեկս մեր տեղը իմանանք, հասկանում ես, ես սիրում եմ սիրունը, ու դա նորմալ է, եթե ես մեքենա եմ վարում, սիրուն եմ վարում, դուց երկու կարուսով պավարոտը չեմ մտնում, եթե կարանամ դա սիրուն անեմ, կանեմ, սիրուն պտի արվի, եթե կա գիծ, բերեք այդ գծով է թան, կա կարմիր, բերեք կանգնեք, բայց ուրիշ բաներ ես հետո զուգահեռտենում, օրինակ պատերազմի ընթացքում ինձ լիքը տուգանքներ եկավ, պատերազմից հետո, երբ որ ես կիսապետություն, չպետություն վիճակը կա, ես ես վերջերս պարզեցի, որ այդ ընթացքում առիթել ունեցավ, որ ասեի, որ մենք պետություն չունենք, բայց ես վերջերս պարզեցի, որ ունենք պետություն ու աշխատում է, որովհետև ակտ է եկել ինձ, աշխատում է պետությունը։ Երբ որ դու Ղարաբաղից մարդկանց հետ տեղափոխում, բոլոր տեսախցիկները գրվում է, չէ, Զանգագատուն, Կարճախպյուր, չգիտեմ, չես ուղարկել հայտ։ Չեմ ուծել եմ, մի քանի հատն է չեմ ուծել։ Ինչքան անթանուր եղել մոտ մոտ 200,000 դրամ երևի։ 200,000 դրամ։ Բայց հայտ չես ուղարկել։ Չէ, ոչ մի չեմ արել։ Ինչի համար։ Նայ, դրանից առաջ էլի դեպք եղավ իմ հետ, որը պետք է օրենքը աշխատեր, չարեց։ Ասենք ես ունեի 5,000 դրամ անոնց ակտ, որ եթե համաձայն չէի, ես պետք է բողոքարկեի, ես ապրում եմ գյուղում։ Իսկ այդ բողոքարկելու համար դու որտեղ ուզում ես ապրի, փաստորեն դու պետք է գաս Իսակովի գայի։ Եթե դու Բարայից մի 2 կիլոմետր եսկում այդ գյուղում ես ապրում կամ Մեղրից, մեկը պետք է գաս այդտեղ 5,000 դրամ բողոքարկելու համար։ Ես իմ գրուզավիկով գյուղից պետք է գայ այդտեղ, 20,000 դրամի բենզին ծախսեի ու էլի այդ հարցը չլուծվեր, այսինքն անենց անում, որ տարմուծի էլի դե։ Բայց կարծում եմ այդ անթույլատրելի է, էլի այդ տուգանքների բահը։
Չի պետք է այտենց լիներ, որ այդ վիճակում նորմալ է։ Ում համար կամ ինչի կզոհաբերեր քո կյանքը, հանուն ինչի կամ ում համար։ Չեմ կարա ասեմ, չեմ, այդ մասին չեմ մտածել, ինչի կզոհաբերեի։ Ինձ թվում է ոչ մեկ չի էլ կարա դրա ճիշտ պատասխանը տա, որովհետև դա պետք է գա հասնի այդ պահը ու դու այդ ժամանակ կամ անում ես կամ չես անում։ Ոնց ես կարծում դու կանես, եթե… Չեմ կարա ասեմ, որովհետև մարդը մինչև մեռնելը սովորում է։ Որտեղ մարդը որ մեռնում է, այդ պահին որ հասկանում է որ մեռավ, ասում է «էսի էլ մեռնելը»։ Ոչ մեկս չգիտենք մեռնելը ոնց ալու, մինչև չմեռնենք։ Այսինքն մինչև այդ պահը մարդը դեռ սովորում է, նույնը դրա համար կարամ ասեմ, որ ես չգիտեմ ոնց կլինի։ Կյանքիդ ամենածանր փուլը որն է եղել։ Իմ համար շատ ծանր փուլեր եմ անցկացրել, բայց ես չասեմ ուրախ եմ, բայց ես ինձ լավ եմ զգում, որ ես այդ փուլերում հայտնվել եմ, որովհետև դժվարությունը, ծանրությունը մարդուն կոփում է, ուժեղացնում է, ու եթե ես այսօր կամ ու մենք ստեղի հայձրություն ենք, ես դրանք անցել եմ, չեմ կարա առանձնացնեմ։ Դենց չես հիշի ինչ-որ… Չգիտեմ, չեմ էլ ուզում բան անեմ էլի, բայց ծանր ասելով նայած ինչ վիճակ է, մարդ կա օրվա մեջ իր մոտ կարող է շատ հոգեբանական ծանր վիճակ լինի կամ չգիտեմ ուրիշ վիճակ լինի, մինչև նյութականը, որն է դրա ծանրը չգիտեմ։ Այսօր Հայաստանը իրոք ծանր վիճակում է ու ապագան մշուշոտական երբևէ, անձամբ դու այս ամենից դուրս գալու ինչ երկ ես տեսնում։ Վերջերս մեր Սերգեյ Դանելյանի հաղորդման մեջ այդ մասին մի երկու բառով խոսել եմ, ես պատերազմի ընթացքում ուրախացել եմ մի փաստի վրա, որ մենք իրար սիրել ենք այդ 44 օրը, այն որ տաքսի շոֆերը փող չէր վերցնում, Զապրովշիկը լցում էր բենզինը, այն որ սաղս ոչ սև էինք, ոչ սպիտակ էինք, անում ենք, հա հիմա վերջացել է այդ ամեն ինչը, էլի մենք իրար չենք սիրում, էլի մենք զաբորներ ենք սարքում մեր տների արանքը։ Ես ինձ թվում է, որ սիրելը պետք է փրկի մեզ, եթե մենք իրար սիրենք, մենք կփրկվենք, որովհետև երբ որ մենք այսօր այս վիճակում երկրում մարդիկ բաժանվել են միլիոն մասի, ես իշնա այդ արկեր, մի հատ վիդեո ես անում գցում, տակը 200 հատ ասենք 300 հատ մեկնաբանություն կա, 300-ն էլ կարդում ես, ուզում ես առանձնացնես թեմաների, չի առանձնացվում, եթե առանձնացվում է, ուրեմն առանձնացվում է 300-ի, մեկը մի թեմա, այսինքն ոչ մի նման կարծիք չկա, եթե մի բան ասում ես, ասում ես չէ, տենց չի, լսի ուրեմն ոնց է, ուրիշ բան ասում, սաղ սկսում են տենց, չէ, տենց չի, այսինքն պտի սիրենք իրար, որ կարնանք լնենք միասին, մենք էլ որ միասին չենք, իսկ եթե մենք միասին չենք, անիմաստա խոսել է ինչ-որ ուրիշ ուժի դեմ կանգնել է։ Խոսքով կարծում ես սերը կփրկի Հայաստանը։ Այդ ես չեմ ասի, միլիոն տարի առաջ մարդիկ ասել են, եթե կարաք սիրեք, կապրեք, չէ, ուրեմն պտի խաղաք այդ թատրոնում։ Ինչ ես կարծում, ներկայիս իրականությունը մեր վերջին 30 տարվա սխալների արդյունքն է, թե այս վերջի 2 տարվա։ Միանշանակ ավելի շատ, 30։ Այսինքն 30 տարվա սխալ։ Միանշանակ, չէ, սխալ կարծիքա, երբ որ ասում են, նու էս իշխանություններին են ասում, որ ձեր պատճառով, որովհետև 2.5 տարում այս մարդիկ այդ հարցը, ու իրանց սխալն ուրիշ բան է, իրանք ուրիշ բան կարային անել, իրանք 2.5 տարվա ընթացքում վայելում էին շատ մեծ սեր, իրանք դա ունենալով շատ ճիշտ կարային ժողովրդին ասեն, գիտեք ինչ կա, եկեք լնեցնենք, սենց հարց կա, պետք է խոսանք, կամ սենց կամ նենց, իրանք կարային դա անել, որովհետև կար այդ վստահությունն ու սերը, դա չարեցին այդ ուրիշ բանը, իսկ 30 տարվա սխալները միանշանակ, որովհետև մենք շատ շատ խղճուկ զինված բանակ ենք ունեցել, ես մարդկանց չեմ ասում, ես անձնակազմին չեմ ասում, տեխնիկան մեր շատ խղճուկ 41-45 թվի պատերազմի կինոները վերցրեք, նայեք ոչ մի բանով չի տարբերվում։ Ինչ կմաղթես հայ ժողովրդին։ Սիրեք իրար, սիրեք իրար, որովհետև մենք ուրիշ երկ չունենք, եթե մենք պատերազմի ընթացքում ասում ենք պետք է հաղթենք, ուրիշ տարբերակ չունենք,
Հիմա երևի բոլորս հասկացանք, որ իսկ խախտելու համար պետք է որ մենք միասին լինենք, պետք է որ իրար չխապենք, չգողանանք իրար, պետք է չմտածենք, որ քյարով ենք դուրս գալու այս պատերազմից, դա ամենախնդալու բանն է, մանավանդ պարտված պատերազմի դեպքում քյարով ոչ մեկ դուրս չի գալիս։ Ինչ կարծիք ունես Արտյոմ Հովանիսյանի մասին։ Իր ինքը լավ մարդ է։ Ես անձամբ չեմ ճանաչում նրան, բայց տիրապետում եմ մասնագիտության, որը խաղում է մարդու։ Ուղղակի եթերով եմ ես իրան տեսել։ Ինքը լավ մարդ է։ Ինքը արել է իր աշխատանքը։ Այդ աշխատանքը լավ արեց չէ, այդ չեմ կարող գնահատական ես տամ։ Այսինքն զգացել ես, որ լավ մարդ է։ Իսկ կնշես քո սիրած հայ ռեժիսորին, ում հետ քեզ ամենահարմարն էր աշխատել, ամենահաճելին, այսինքն լավ էիր զգում այդ մարդու հետ աշխատելուց։ Ես բոլոր մեր ռեժիսորների հետ շատ լավ եմ աշխատել, ում հետ որ աշխատել եմ, Սաղիթ եղել է հետաքրքիր, ամեն մեկը իր տեսակի մեջ է եղել հետաքրքիր, էլի չեմ առանձնացնի, բայց կասեմ հաստատ բոլորի հետ, ում հետ որ ես աշխատել եմ, ես ինձ լավ եմ զգացել, որովհետև կես բառից իրար հասկացել եմ։ Նշին մի հոգու կարաս։ Բոլորին թվարկացնես, Ռոմանը, Մուշեղյան, Հայկը, Մովսեսը, Աշոտը, ում հետ աշխատել եմ, ես դարալ եմ աչիկով։ Վերջին հարցը մինչև բլիցին անցնելը։ Օ՜, բլից ունենք։ Նիկոլը Դավաճան, հա՞։ Չէ, գիտես ինչի, հրեհետև եթե այսօր երկրում ինչ-որ մեկը կարող ասել, որ եթե դու հայրենիքի փրկության կողքին չես, ուրեմն դու Դավաճանի կողքին ես, ես այդ մարդուն կարամ ասեմ ուրիշ բան, ես ոչ նրա կողքին եմ, ոչ նրա կողքին եմ, դուք պրոստե այդ կողքերը մաշեցրել եք, կլորցրել եք, մենք կողք չունենք, որ հիմա կանգնենք։ Ես չեմ ասում, որ ես չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանը որպես մարդ կաներ մի բան, որի մենք ասենք Դավաճանություն։ Նիկոլ Փաշինյանը, մի մոռացեք, 2.5 տարի առաջ ինչ արեց մեզ բոլորիս համար, դա պետք չի մոռանալ։ Եթե մարդ կա, որ մտածում է, որ դա սցենար է, որ սենց էր գալու, ուրեմն Նիկոլ Փաշինյանը վարչապետ չի, շատ լավ դերասան։ Բլից քաղցր սուտ թե դառը ճշմարտություն։ Դառը ճշմարտություն։ Ինչի՞։ Որովհետև հետ է պետք տեսնի սկզբից։ Նախընտրում ես հետ։ Վերվարացներ թե բանակում։ Վայ, չեմ պատասխանի այդ հարցին։ Չգիտեմ։ Մեկը։ Կխապեմ, ես աշխատանք որպես, երկուսն էլ իմ համար շատ հետաքրքիր են եղել։ Ում հետ կուզենայիր մնալ լիֆտում միայնակ։ Իմ հետ։ Ես ու Հայլին, այդ լավ տեղ է, լիֆտը լավ տեղ է։ Ինչի՞։ Եվ դա միակ տեղն է, որ դու կարաս քո հետ միակ ես չասեմ զուգարանը, բայց լիֆտը գոնե տեղ Հայլին կա, Արմարա, ու դու քեզ տենում ես էլի, ու կազինո էֆեկտը ունի լիֆտը, պատուհան չունի, ժամացույց չունի, սահմանափակ է այդ ամեն ինչը, հետաքրքիր տեղ է լիֆտը։ Երբևէ մնացել ես լիֆտում։ Հա, այնտես մարդ չկա Երևանում, որ լիֆտում մնացած չլինի։ Պրիվետ սեմ։ Շաունակեք արտահայտությունը մի բառով։ Ոբշմ սենցապե։ Ու տենց էլի։ Լավ, մերսի։ Մենք ուրեմն մեր հաղորդման վերջում ունենք այսպիսի մի բան, որ մեր հյուրը նվիրում է մեզ նվեր, ու մենք այդ նվերը խաղարկում ենք մեր բաժանորդների միջև։ Ինչ ես բերել դու։ Հա, ես ասեմ, որ տենց, քանի որ շատ ես նյութապաշտ մարդ չեմ, շատ քիչ իրեր ունեմ, ու իրանք քանի որ շատ քիչ են, հետևաբար նաև ինձ հարազատ են, ես իմ անձնական իրերից ոչինչ չէի նվիրի, տենց ասեմ, դաղալություն եմ անում, բայց ես այսօր ձեր խաղարկության համար որոշեցի նվիրել հաղթողին մատիտներ, ես ինքս նկարել սիրում եմ, ինձ հիշում եմ Երևանից, որ հիշում եմ, ես նկարել եմ, կապ չունի ինչով ու ինչի վրա ու ինչ, ես նկարել սիրում եմ, ու չգիտեմ, համոզված եմ, ուզում եմ համոզված լինել, որ հաղթողը նաև կսիրի նկարել, իսկ դա լավ բան է, նկարեք մատիտներ։ Այս մատիտներն է, ուրեմն որ խնդրենք վերջում կարաք չէ, ստորագրեք կյանքում, դեռ բան չեմ արել,
Բայց կանեմ։ Բայց բաժանորդներին։ Բայց ինչի համար, հա, օքեյ։ Դե չգիտեմ, մարդկա շատ մարդկա չի հավատում։ Ես ի դեպ ընկերներիցս մեկի հաղորդման ժամանակ այդ խաղարկության համար նվիրեցի ՈՒԱԶ Պատրիոտի հետևի մոստի կրիշկի պրագլատկա, խոստացել էի, որ կստորագրեի ու տենց էլ մոռացանք, կներեք, որ չստորագրեց։ Սա մարկերով մենք ստեղ։ Ինձ թվում է այսօր կմոռանա։ Ուրեմն այս մատիտները հաղթելու համար պետք է մեկնաբանություններում գրեք, թե ինչ պերսոնաժ, ինչ դեր կտաներ Մինասը բանակում, եթե ինքը չտաներ Մինասի դերը։ Ամենահետաքրքիր ու կրեատիվ պատասխանին կընտրենք ու կտանք այս մատիտները։ Եթե ես էլ մտածեմ հələ, հա, եթե Մինաս չխաղա, ինչ կխաղա։ Հա, որը կլիներ դերը, էլի, բանակում Մինասի։ Օրինակ կարող գրեք համբարձում կամ չգիտեմ ինչ ուրիշ էլի դեր էր նմանատիպ։ Ինչ տարբերակներն են լինելու։ Արտյոմ ջան, ես հիմա կխնդրեմ, որ ստորագրես, որ չմոռանաս։ Իսկ դուք մեկնաբանություններում գրեք, հնարավոր է հենց ձեր պատասխանը մեր դուրը գա ու դուք հաղթեք այս մատիտները։ Պատրաստ եք։ Մերսի։ Քեզ մերսի։